կիներին ասում են թալանչիներ, կոռուպցիոներներ։ Դուք ընդունում եք այդ մեղադրանքները, որ օրինակ ձեզ ասում են թալանչի, կոռուպցիոներ։ Թալանչի են, դրա համար ասում, չակերտների մեջ իհարկե։ Այդ թալանչի որ ելնի, ես էլ ճաղերի հետևում կլինեմ։ Որտեղ իմ վրա է 11 հատ քրեական գործ էր հարուցվել, բոլորն էլ մերժվեց, որովհետև ոչ մի հիմք չկար։ Չկարողացան որևէ բան հիմնավորել։ Աղավանցիները գիտեն ես ինչպիսի քաղաքապետ եմ ելել կամ ինչպիսի մարզպետ եմ ելել։ Այսինքն նենց չի, որ ձեր գործերը ներքին կարգով դզել եք այս իշխանությունները, դրա Այս համար ձեր դեմ իշխանությունները ոնց կդզենք, ինչ բաներ եք ասում։ Անհավանական։ Իմ մասին չէ։ Հիմիկվա մարզպետի Ես շատ սկզբունքային մարդ եմ եղել։ Պատահական չի, որ 14 տարի մարզպետ եմ պաշտոնավորել, երկու նախագահի պաշտոնավորման ընթացքում։ 7-7։ Իսկ Երկարամյաներից։ Երկարամյաներից չէ, երկարամյա։ Իսկ հիմիկվա մարզպետի, Կոտայքի մարզպետի մասին ի՞նչ կասեք Ահարոն Սահակյանի։ Ես չեմ առնչվում, ոչ էլ ուզում եմ կարծիք հայտնել։ Բայց ձեր օրոք ինքը Գառնիի գյուղապետն է եղել։ Իմ օրոք ինքը Գառնիի գյուղապետ չէր, առաջադրվել Գառնիի գյուղապետ ընտրվելու, չընտրվեց։ Հետո է ընտրվել։ Բայց մի հա, հետո բայց կրեց, հաղթեց ՀՀԿ-ին։ Ձեզանից հետո ՀՀԿ-ին հաղթեց։ Դուք եք այդպես անսասան պահում ՀՀԿ-ի դիրքերը։ Այո։ Պարզում։ Որտեղ մենք առաջադրում էինք այնպիսի թեկնածուներ, որոնց ժողովուրդը անվերապահորեն ընդունում էր, վստահում էր։